իրավական շաբաթ։ Ինքնազբաղված անձիկ ազատվում են հարկերից, նոր օրենք նույնի մեջ է մտել։ Հայաստանի Հանրապետության ներպետական օրենսդրության մեջ առաջարկվում է ներդնել բիզնես հաշտարարի ինստիտուտը։ Ինչ առաջարկներ են արվել փոքր և միջին ձեռնարկատերերի առաջխաղացման համար։ Այս տարվա հունվարի 1-ից ուժի մեջ մտավ ինքնազբաղված անձանց հարկային արտոնություններ դրամադրելու վերաբերյալ օրենքը։ Այսուհետ ֆիզիկական անձին և անհատ ձեռներեցիները մի շարք գործունեության տեսակներ իրականացնելու դեպքում այլևս հարկեր չեն վճարի։ Թեմային հանդրադարձել է Աստղիկ Կարապետյանը։ Արդեն շուրջ 1 ամիս է, ինչ ինքնազբաղված անձիկ կարող են օգտվել պետության կողմից սահմանված հարկային արտոնություններից։ Օրենքի իմաստով ինքնազբաղված անձինք են հանդիսանում այն ֆիզիկական անձինք և անհատ ձեռներկատեր, ովքեր ինքնուրույն գործունեություն են իրականացնում։ Նշված անձինք ազատվում են ուրեմն Հայաստանի Հանրապետության պետական բյուջե վճարվող բոլոր տեսակի հարկերից, բացառություն ենք ասում միայն ապրանքները Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծելու համար գանձվող ավելացված արժեքի հարկը և ակցիզային հարկը։ Հրաչ Մուրադյանը նշում է, որ օրենսդրական այս փոփոխությունից հետո ինքնազբաղված անձիկ այլևս հաշվետվություններ ներկայացնելու խնդիր չունեն, միևնույն ժամանակ նշում է, որ կան սահմանափակումներ։ Որոշակի սահմանափակումներ է նախատեսել օրենքը, 4 սահմանափակումներ, դրանք հետևյալն են, ուրեմն նախ առաջինը, որ նշված անձանց կողմից իրականացվող գործունեությունից իրացման շրջանառությունը չպետք է գերազանցի 9 միլիոն դրամը։ Երկրորդ սահմանափակումը վերաբերում է հետևյալին, որ նշված գործունեություն իրականացնող անձինք համատեղ գործունեության պայմանագրի կողմ չպետք է հանդիսանան, այսինքն իրենց գործունեությունը ինքնուրույն պետք է իրականացնեն։ Երրորդ սահմանափակումը, ինչպես որ ըստեյության օրենքի էությունից է դա բխում, որ ինքնուրույն պետք է այդ գործունեությունը իրականացնեն, այսինքն ենթադրում է, որ այլ վարձու աշխատողներ չպետք է ունենան։ Եվ 4-րդ սահմանափակումը վերաբերում է գործունեության վայրին, այսինքն իրենք գործունեությունը պետք է իրականացնեն մեկ վայրում։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի իրավաբան Մարիամ Զադոյանը մեզ հետ զրույցում նշում է, որ այս դեպքում կա իրազեկվածության լուրջ խնդիր։ Նախևառաջ նոր օրենքի դրույթներին պետք է տիրապետեն հենց հարկային մարմինների աշխատակիցները։ Շատ հարկային ուրեմն մարմիններ դեռևս տեղյակ չեն, որ 2017 թվականի հունվարի 1-ից արդեն ուժի մեջ է մտել այս օրենքը, հետևաբար շատ հաճախ վերջինս ապակո բնորոշում են իրենց մոտ եկած ինքնազբաղված անձանց երկու տարբերակով, կամ նշում են, որ որպես ֆիզիկական անձինք վերջինս չեն կարող օգտվել այս օրենքից, պետք է անպայման անհատ ձեռնարկատեր գրանցվեն, որպեսզի կարողանան այս արտոնություններից օգտվել, կամ հակառակը, ասում են, որ անհատ ձեռնարկատերը սուբյեկտ չէ, սակայն ինչպես նշեցի, օրենքով նշված է, որ և ֆիզիկական անձինք, և անհատ ձեռնարկատերը սուբյեկտներ են համարվում։ Իրազեկված չեն նաև օրենքի սուբյեկտ համարվողները։ Հունվարի 17-ին Մարիամ Զադոյանի կողմից նոր օրենքի վերաբերյալ իրազեկման հրապարակումը մեծ արձագանքներ ունեցավ։ 3 օրվա ընթացքում ավելի քան 100 զանգ ստացվեց։ Հասցեատերերը օրենքի ինքնազբաղված անձիկ տեղյակ չեն այս օրենքի փոփոխությունների մասին։ Եվ շատ հաճախ, երբ վերջինս գնում են հարկային մարմին, նրանք վճարումներ են կատարում, կամ արդեն արտոնագրային վճարներ են վճարում, եթե ֆիզիկական անձ են, կամ էլ արդեն դիմում են, որպեսզի աշխատեն ուրեմն շրջանառության հարկի ռեժիմով, եթե անհատ ձեռնարկատեր են որպես աշխատում, եւ երկու դեպքում էլ նրանց չեն տեղեկացնում այս իրավակարգավոր բան վերաբերյալ։ Մարիամ Զադոյանի խոսքով օրենքում կան նաև բովանդակային խնդիրներ։ Խնդիրներ կան նաև հենց օրենքի տեքստի, օրենքի բովանդակության հետ կապված, որովհետև նույն օրենքի նախագծի հիմնավորման մեջ նշված չի եղել այդպես էլ, թե ինչպես են այս 23 գործունեության տեսակները հենց ընտրվել, որովհետև կան շատ համանման տեսակներ, որոնք դուրս են մնում օրենքի գործունեությունից, և հարց է առաջանում, թե ինչու, օրինակ հակոստի կամ ոչ թանկարժեք զարդերի արտադրությունը մտնում է այս գործունեության ուրեմն ոլորտում, սակայն նույն տրամաբանությամբ ոչ թանկարժեք հուշանվերների և այլ առարկաների արտադրությունը չի մտնում։ Միևնույն ժամանակ փորձագետը նշում է, որ նոր օրենքը դրական է գնահատում, իսկ այն հարցին, թե ինչ նպատակ է հետապնդում այս փոփոխությունը, Հրաչ Մուրադյանը պատասխանում է. Դա կտա հնարավորություն մարդկանց զբաղվել իրենց աշխատանքով, ստեղծագործ աշխատանքով, պետությունը այս տեսանկյունից հարկերի ակնկալիքներ չեն ունենում, մենք ակնկալիքներ կունենանք, որ իրենց բիզնեսը կծաղկի, կբարձան, իրենց հարկման այլ ռեժիմներում կտեսնենք, եթե այդպեսի հնարավորություններ կունենան։ Հիմնականը դա ցանկացած արտոնության առումով դա է, որովհետև ինքը խթանիչ ազդեցություն պետք է ունենա։
Վարչապետ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցությամբ կառավարությունում տեղի է ունեցել կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստ։ Նիստի ընթացքում զեկուցող իրավաբանների հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Կարեն Զադոյանն առաջարկել է Հայաստանի Հանրապետությունում գործարկել հակակոռուպցիոն կենտրոններ, ստեղծել բիզնես հաշտարարի ինստիտուտ։ Մանրամասները ռեպորտաժում։ Կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստի ժամանակ տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությանը հանձնարարվել է մասնավոր ոլորտի ներկայացուցիչների հետ քննարկվել նշված առաջարկություններն ու ներկայացնել դրանց լուծումները։ Գործարար միջավայրի բարելավման վարչության պետ Ալբերտ Բաբայանը նշում է, որ նախարարության կողմից արդեն մշակվում են հայեցակարգային դրույթները, որի արդյունքում արդեն կմշակվի օրենք և ըստ կառավարության ծրագրի 2018 թվականից կգործարկվի բիզնես հաշտարարի ինստիտուտը։ Անցած տարի ամեն դեպքում օրենքի նախագիծ եղել է բիզնես հաշտարարի վերաբերյալ, որտեղ ինչ-որ առումով վերլուծված է եղել միջազգային փորձը, մասնավորապես Վրաստան, Ռուսաստան, Ուկրաինա։ Վրաստանում ամեն դեպքում ինքը փորձը ցույց է տալի, որ ընդեղ ինքը բիզնես հաշտարարը չի, այլ հարկային օմբուդսմեն է։ Համեմատաբար ոչ վաղ անցյալում ներդրվել է Ուկրաինայում, որտեղ հենց բիզնես հաշտարար է։ Ամեն դեպքում հիմա մենք այդ երկրներով չենք սահմանափակվելու և ավելի խորը վերլուծություն է իրականացվելու, որտեղ որ արկա է բիզնես հաշտարար։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի իրավաբան Արմինե Չախալյանի խոսքով ծրագրի համար ուսումնասիրվել և ներառվել է միջազգային լավագույն փորձը։ Առաջարկվեց ստեղծել գործարշահերի պաշտպանի ինստիտուտը, այսինքն մասնագիտացված օմբուդսմենի ինստիտուտներ ներառել պետական օրենսդրության մեջ, խոսքը վերաբերում է բիզնես օմբուդսմենի ինստիտուտին։ Ինչպես գիտենք, ներկայիս կառավարությունը շատ է կարևորում ՓՄՁ-ների զարգացումը, և այդ զարգացումը խթանելու համար շատ կարևոր է նաև նմանատիպ ինստիտուտի ստեղծումը, ինչը նաև վկայում է միջազգային փորձը։ Ալբերտ Բաբայանը նշում է, որ բիզնես հաշտարարը պետական մարմինների շփումների հետ կապված ավելի կդյուրինացնի փոքր և միջին ձեռնարկատերերի գործունեությունը։ Բիզնես հաշտարարը ինքը ամեն դեպքում կուկնի նրանով, որ բիզնեսը, մասնավորապես փոքր և միջին բիզնեսը, կունենա ևս հավելյալ մեկ օղակ, որին որ կկարողանա դիմի իր խնդիրներով, իր մտահոգություններով, որը որ կարող է նաև իրան մասնագիտական օժանդակություն ցույց տալ, ընդհանուր միջև խորհրդատվությամբ դատարան դիմելով, ինչ որ երկրներում կա, որ նաև այդ ֆունկցիան իրականացնում բիզնես հաշտարարը։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի նախագահ Կարեն Զադոյանի կողմից առաջարկվեց ստեղծել մի օրենք, որը կպաշտպանի ազդարարներին, ազդարարների պաշտպանության մասին օրենքը, որի հանձնարարականը արդեն իսկ Կարեն Կարապետյանի կողմից տրվել է, և որի ուղղությամբ արդեն իսկ ստեղծվել է աշխատանքային խումբ արտարադատության նախարարության շրջանակներում, և նախագծվում է հենց whistleblower-ների, այսինքն ազդարարների պաշտպանության վերաբերյալ օրենքը։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի նախագահ և քաղաքացիական հասարակության կառույցների հակակոռուպցիոն կոալիցիայի քարտուղարության համակարգող Կարեն Զադոյանի կողմից ներկայացվեցին նաև բիզնես ոլորտում առկա կոռուպցիոն մի քանի համակարգային խնդիրներ և նախանշվեցին դրանց լուծումները։ Մասնավորապես առաջարկվեց ներպետական օրենսդրության մեջ ներդնել ԻՆՌԵՄ և ԳԻՏԱՄ հայեցակարգերը, որի իմաստը կայանում է հետևյալում։ ԻՆՌԵՄ-ի իմաստը կայանում է նրանում, որ կոռուպցիոն հանցագործությունների մեջ մեղադրվող անձին ոչ միայն ձերբակալեն կամ ազատես զրկման միջոցով պատիժ նախատեսեն, այլ նաև նախատեսեն փոխհատուցման կամ բռնագանձման որոշակի մեխանիզմներ, որպիսի տվյալ անձը ոչ միայն ազատես զրկման պատասխանատվության ենթարկվի, այլ նրանից բռնագանձվեն այն բոլոր արժեթղթերը, թանկարժեք շարժական և անշարժ գույքը, որը որ նա ձեռք է բերել անօրինական եղանակներով։ ԳԻՏԱՄ-ի առանձնահատկությունը այն է, որ քաղաքացուն կամ whistleblower-ին ինֆորմացիա ունեցող անձին հնարավորություն է ընձեռվում, որպեսզի նա պետության անունից դիմում ներկայացնի դատարան և մեղադրանք, ավելի ճիշտ, ներկայացնի դատարան և համապատասխան ապացույցներ ներկայացնելով վերադարձնի պետական բյուջե այն բոլոր պետական բյուջեից մսխված գումարները, որոնք որ ըստ նրան պակասել են բյուջեից, ԳԻՏԱՄ-ը շահագրգիռ է դարձնում քաղաքացիական ներկայացուցիչներին, որպիսի իրենք ավելի աչալուրջ լինեն և անհանդուրժող լինեն կոռուպցիոն դրսևորումների գործերով։ Այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։